Հարգելի գործընկերներ, արդեն 8-րդ օրն է Լաչինի միջանցքը փակ է եւ Արցախը գտնվում է շրջափակման մեջ, ու ինձ 9-րդ օրն է փակ է արդեն, ու ինձ անկեղ զարմացնում են մեր ընդդիմադիր գործընկերների ելույթները ուղղված Հայաստանի Հանրապետության կառավարությանը, ինչու, որովհետեւ Լաչինի միջանցքը ամբողջությամբ գտնվում է Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի վերահսկողության տակ։ Հիմա կոչեն ուղղում Հայաստանի Հանրապետությանը, ես ուղղակի մի եկեք մի պարզ դրամաբանական շղթա կառուցենք, հա։ Ռուսաստանն է ավելի ուժեղ պետություն, թե Հայաստանը։ Ռուսաստանը ավելի հզոր, ուժեղ, ներուժող պետություն, թե Հայաստանը։ Ինձ թվում է Ռուսաստանը բանակով ավելի մեծ, միջուկային զենքով, հրթիռներով, տնտեսությամբ եւ այլն։ Հիմա դուք ասում եք Հայաստանի Հանրապետություն, ինչու չես կարողանում անել մի բան, որը Ռուսաստանի Դաշնությունը չի կարողանում անել։ Դա տրամաբանական չի, ձեր ասածը։ Այլ հարց. Հիմա Լաչինի միջանցքում Հայաստանի Հանրապետությունը պիտի օգնի Ռուսաստանի Դաշնությանը, թե խանգարի։ Այսինքն, ենթադրենք մի ուժի ծավալ կա, մի քիչ էլ ավելացնենք, որ միասնական ուժերով հարցը լուծենք։ Եթե պիտի օգնի, ապա օգնում է։ Օրինակ, Մաքյան վտանգության խորհրդում հրավիրել է քննարկում, որտեղ Ռուսաստանը մշտական անդամ է, այնտեղ Ռուսաստանը կարող է իր դիրքորոշումը հայտնել, ու դա շատ մեծ աջակցություն, շատ մեծ գործ կլինի։ Կարող է ասել, որ պահանջում է անհապաղ բացել Լաչինի միջանցքը, դա արդեն կլինի շատ մեծ ներդրում, ինչպես որ կարող է ասել, որ Հայաստանի Հանրապետությունից որոշ տարածքներ օկուպացված են Ադրբեջանի զինված ուժերի կողմից, դա էլ կարող է ասել Մաքյան վտանգության խորհրդում, դա էլ շատ մեծ աջակցություն կլինի։ Հիմա նիստը կլինի Մաքյան վտանգության խորհրդի, կտեսնենք մնացած ինչով մենք կարող ենք օգնել Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերներին կատարել իրենց անմիջական պատասխանատվության տակ գտնվող Հայերան, ավարտվել է ժամանակը, շնորհակալություն։